Սովորված Հայդեին քնասبان ըղել հրաբարակ։ Հրաբարակի տեղակիցներով քիչ առաջ Վարնեսում սովորված ընտարերություններից մեկի հայրը, Մամเวล Մարտիրոսյանը ինքնասպանություն է ինքնա գործել։ Վերջինս ազգական է, արժումը հաստատել է տեղակությունը։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 12-ից -12 13-ը Գիշերա-Ադրբեջանական ազնու հարցակում էր ցանձազերծել Հայաստանի միջերկտարածքների ուղությամբ, այդվում Վարնեսի։ Երկու կողմերին զսպվածության կոչեր հղելու անատամ հայտարարությունների ժամանակը չէ։ Կալյուրանդը դատապարտել է Հայաստանի Հանրապետության դեմ Բաքվի ագրեսիան։ Եվրոխորհրդարանում հարավային Կովկասի այդ հարաբերությունների հարցերով պատվիրակության ղեկավար՝ պատգամավոր Մարինա Կալյուրանդը հայտարարություն է տարածել Հայաստանի Հանրապետության դեմ Ադրբեջանի ռազմական հարձակումների փաստի արժությամբ։ Ես խստորեն դատապարտում եմ Ադրբեջանի կողմից նախոր դիշերվալ անաձավալ ռազմական հարձակումը։ Հայաստանի հանրապետության տարածքում գտնվող բազմաթիվ ទីрахների դեմ ծառայություններ կան ինտենսիվ հրետակությունների եւ անութաջ ութրջող սարքերով հարձակումների մասին, որոնք ទីրախավորվել են Սյունիքի Վայոցձորի, Գեղարքունիքի հայկական մնակավայրերը, պատճառ դառնալով դերևս անհայտ թවով զոհերի Armen Press-ի փոխանցմամբ նշել է Կալյուրանդը, ընդգծելով, որ այս նոր ագրեսիան շարունակություն է մարտին եւ օգոստոսին Բաքվի կողմից Լեռնային Ղարաբաղի շփման գծում հրადაթարի ռեժիմի կողմից խախտումների, որոնց ժամանակ ադրբեջանական կողմը օգտվել էր ռուս-ուկրաինական հակամարտության պայմանավորված համաշխարհային եւ տարածաշրջանային իրադրությունից։ Կոչ են անում միջազգային համայնքը եւ մասնավորապես Եվրամիությանը Հստակորեն կերպով պատասխանել այս անընդունելի ուժի կիրառմանը։ Սա երկու կողմերին զսված ջան կոչեր հղելու անատամ հայտարարությունների ժամանակը չէ։ Ընդհանրը երկու շաբաթ առաջ էր, որ Ադրբեջանը եւ Հայաստանը Բրյուսելում համաձայնության եկան՝ 1 ամսվա ընթացքում սկսելու աշխատել խաղաղության համաձայնագրի տեքստի վրա։ Գոչեմանում Բաքվին ճվատնել այս պատմական հնարավորությունը եւ առանց հապաղման վերադառնալ բանակցային սեղան հայտարել է կալյուրանդը